Տիկին Խաչատրյան, դուք այսօր տեսանյութ էիք հրապարակել, խնդրում եմ այս սրա մասին փոքր կբարձրաբանեք։ Այսօր Նիկոլ Փաշինյանը, ով արդեն ակնհայտ է, որ վաճառել է մեր հայրենիքը, ինչպես Արցախը, այնպես էլ Հայաստանը, հայտարարություն արեց, որ չի պատրաստվում հրաժարական տալ, այդպես ասենք իր երեսը, չգիտեմ ինչի երևի ուխտի կաշվից է, եւ որ այսքանից հետո ինքը հրաժարական դիմում չի ներկայացնում, եւ ասաց, որ ունի ճանապարհային քարտեզ, 6 ամիս ժամանակ խնդրեց, հա, կամ պահանջեց, կամ այսպես ուղակի ասաց, որ 6 ամսում այդ ճանապարհային քարտեզով ինքը պետք է Հայաստան տանի դեպի զարգացում, չգիտեմ դեպի որտեղ։ Եվ ուրեմն կրկին անգամ փափուկ բարձ դրեց հայ հանրության գլխի տակ։ Ինչու եմ ասում այսպես, որովհետև դուք իրավացի եք, այդ տեսանյութը կա նաև իմ Facebook-յան էջում եւ ակտիվորեն տարածվում է համացանցում։ 2020 թվականին վստահաբար նախքան պատերազմը հրատարակել է մի գիրք մեր փոքրիկ երեխաների համար։ Այնտեղ կենթանիների նկարներն են, քարտեզներ են եւ ամբողջությամբ գիրքը հայերեն լեզվով է։ Եվ քարտեզում հստակ երևում է միմիայն Հայաստանը, իսկ Արցախի ողջ հանրապետությունը ընդգրկված է Ադրբեջանի կազմում, անգամ այսպես գծանշում չկա, որ այնտեղ Արցախն է եղել։ Եվ ուրեմն այդ հրատարակել են այդ գիրքը, որպեսզի մեր երեխաները մանկապարտեզից սկսած դրանով սովորեն։ Ես հորդորում եմ, որպեսի առաջին հերթին որևէ ծնող այդ գիրքը հանկարծ չգնի եւ իր երեխային դրանով կրթություն չտա։ Եվ մարդկանց հարց եմ տալիս։ Հարգելիներս, դուք ի վերջո հասկանալու եք ինչ է տեղ ունենում մեր երկրում։ Ի վերջո հասկանում եք, որ այսօր արդեն Մարտակերտի 7 գյուղերից մեր հայրենակիցները տարհանվում են շուրջ 2000 հոգի։ Եվ այդ մասին հայտարարություն է անում անձամբ Արցախի նախագահ, հավանաբար, հա, ես չգիտեմ հիմա ինչպես կկոչվի նա, գուցե ներկայացուցիչ, գուցե մարզպետ, ինչպես Փաշինյան Նիկոլներ ասում, այդ մասին այդ անձնավորությունը հայտարարություն անում։ Ես հարց եմ տալիս, միթե չէիք մտածում, երբ որ պաշտոնական հանդիպումների ժամանակ նույն Արայիկ Հարությունյան ներկայացվում էր որպես Արցախի մարզպետ եւ նրա հետեւում դրված չէր Արցախի դրոշը։ Միթե այդքան զուրկ եք մտածողությունից, որ չեք հասկանում, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր բանդան, ովքեր այս 2.5 տարվա ընթացքում եւ դրանից առաջ են ձեզ ստերով են կերակրել, այսուհետ նույնպես շարունակելու են այդ ստերը։ Ես պարզապես չեմ ցանկանում պատկերացնելու հավատալ, որ իմ ազգը, հայ ազգը, որի ներկայացուցիչները աշխարհում հայտնի գիտնականներ են, նորարարությունների ստեղծողներ են, այսօր կարող է այսպիսի բթացված վիճակում լինել։ Ինձ համար միևնույն է, ինչպես կանվանակոչեն ինձ, այլ մարդկանց, որովհետև ճիշտը մեր կողմից է եւ մենք ճշմարտություն ենք ասում։ Տիկին Խաչատրյան, դուք քաղաքական բազմաթիվ տարաձայնություններ եք ունեցել, հա, այն մարդկանց հետ, ովքեր այսօր նաև բեմահարթակում են, սակայն այսօր ազատության հրապարակում եք, ինչ կասեք այս մասին, հա, որովհետև շատ մարդիկ ասում են քաղաքական կռիվ է եւ այլն եւ այլն, բայց դուք այդ ամենը մի կողմ թողնելով այսօր ազատության հրապարակում եք։ Միանշանակ սա իմ գնահատմամբ չպետք է լինի քաղաքական պայքար, սա պետք է լինի ազգային պայքար, եւ ես դեմ եմ, որ որևէ քաղաքական շարժառիթներով այս պայքարը տարվի։ Ես դրան դեմ եմ։ Ավելին ասեմ, ես դեմ եմ, որ այսքան շատ կուսակցություններ մենք ունենք, բայց դա պետք է արվեր այսպես կոչված չակերտավոր հեղափոխական իշխանությունը չարեց, դե մենք հասկանում ենք ինչու չարեց, որովհետեւ որքան շատ կուսակցություն, այնքան շատ պարակտում։ Իսկ սրանք, այս հանցագործ դավաճանները, այս թուրքի գործակալները հայտնի են պարակտում մտցնելու իրենց միտումներով, իրենց գործունեությամբ, դրա համար են ոչ մի կուսակցություն, ոչ մի կուսակցությունների մասին օրենք, ընտրության մասին օրենք, ոչ մի բանը չփոփոխեցին։ Սա եկեք թողնենք մի կողմ, ես իրոք դեմ եմ որևէ քաղաքական պայքարին այս փուլում,
որովհետև քաղաքական պայքարը հետագայում բնականաբար լինելու է։ Սա ազգային պայքար է եւ յուրաքանչյուրս մեր ամբիցիաները պետք է մի կողմ թողնենք ու դուրս գանք փողոց։ Այսօրվա դրությամբ հանրապետության հրապարակում Նիկոլ Փաշինյանը եւ իր բանդան նախաձեռնել են մեկ այլ հանրահավաք եւ ես տեղեկություններ ունեմ, որ այնտեղ նույնպես մարդիկ հավաքված են եւ ես չեմ բացառում, որ այդ մարդիկ կարող է բարձրանան եւ այստեղ լուրջ բախումներ հրահրեն, որովհետեւ արդեն հայտնի է, որ նույն Նիկոլ Փաշինյանը եւ իր մնացուկներն էին կազմակերպել մարտի 1-ը եւ հրահրեցին այդ սպանությունները, բայց այստեղ մի հետ ակրկիր փաստ էլ կա, հա 10 սպանություն, որոնք հրահրել էին այդ բանդիտները, սարքել են մատի փաթաթան, բայց կորոնավիրուսի հետ կապված շուրջ 2000 սպանություն Արցախյան այս պատերազմի պայմանավորված ծախած պատերազմի հետ կապված իրենք ասում են 5000, ես ձեզ ասում 10000-ից ավելի սպանություն, մեր երեխեքի սպանությունը, ոչ մեկ չգիտես ինչու չի ուզում դատա պարտել։ Ավելին ասեմ, ուրեմն նույն հանցագործ Նիկոլը այսօր իրեն հանցագից է սարքել Կարքին տղերքի, Տավուշցի տղերքի, հայրենասեր տղերքի, օրինակ նույն Օնի Գասպարյանը կամ ոստիկանության պետը Տավուշցի տղերք են, ովքեր սիրում են իրենց հայրենիքը, բայց ինչ որ կոչումների, պաշտոնների համար այսօր ծախեցին մեր հայրենիքը։ Իրենք ուզում են ձանց նեղանան, ուզում են չնեղանան, ես իրենց մասին շատ լավ բաներ եմ լսել, բայց այսօր փաստացի իրենք ծախեցին մեր հայրենիքը։ Հիմա մենք գիտենք, որ ազգային անվտանգության ծառայությունը իրականացում է քաղաքական հետապնդումներ բոլոր են անձանց նկատմամբ, ովքեր պարզապես դուրս են եկել եւ ասում են, որ այս դավաճանական փաստաթուղթը չպետք է կյանքի կոչվի, բայց իհարկե եթե այդ փաստաթուղթը սահմանադրական դատարանով եւ ազգային ժողովով չի հերքվում, չի զրոյացվում եւ վավերացվի հանկարծ, ով ենք մենք։ Հա, այսպեսի մի իրավիճակ է ստեղծվել, մենք ոչինչ չենք կարողանալու անել։ Դրա համար ես կոչ եմ անում սահմանադրական դատարանի դատավորներին անհապաղ համարել այս փաստաթուղթը հակասահմանադրական եւ Փաշինյան թող չասի, վերադառնում ենք Մինսկի խմբին եւ այլ, մենք գիտենք մենք ինչ ենք անելու։ Հարությունը հարց է տալիս, ով է լինելու Նիկոլից հետո։ Այնքան մարդ կա, որ կարող է լինել։ Ու այստեղ գիտեք, անձի հարց չի մենակ։ Այդ անձը, ով որ գալու է, ինքը պարտավոր է լինելու լսել մյուսներին, պարտավոր է լինելու հաշվի առնել մյուսների կարծիքը, այլ ոչ թե պարակտի եւ ասի ես սկսում եմ զրոյական կետից։ Իսկ մեր հարությունը տեյակ է, որ այն գումարները 169 միլիոն դոլար, որ փոխանցվել է այդ հիմնադրամին, որպեսզի այս ռազմական իրավիճակում մենք խնդիրներ լուծենք, այդ գումարի մի մասը նվիրաբերվել է կառավարության։ Ինչի համար է նվիրաբերվել, ինչու է կառավարությունը այդ գումարները մսխել ռազմական դրության պարագայում, պատերազմական իրավիճակում բյուջեի 100%-ը պետք է ուղղվի բանակին։ Ես որպես ռազմաճակատից վերադարձած մարդ, ով 25 օր ռմբակոծության տակ օգնություն է, բուժ օգնություն է ցույց տվել մեր զինվորներին, զինվորականներին, պնդում եմ եւ նաեւ գնացել եմ առաջնագից, իմ ընկերներին օգնություն եմ տալ, պնդում եմ, որ նրանք զրկված են եղել պրիմիտիվ սովորական քնապարկերից, բայց Հայաստան բերվել է մեծ թվով քնապարկ, իմ ունեցած թվով նվազագույնը 50000 քնապարկ, մենք այդքան զորքել չունեինք, որտեղ են այդ քնապարկերը։ Անձամ մեր գրպանից, մեր ընկերների, որ ուղարկել են գումարներ, իրենց ուղարկած գումարներով մենք ձեռք ենք բերել եւ քնապարկեր, եւ սնունդ, եւ տարել ենք, տեղ ենք հասցրել մեր տղաներին։ Հարց եմ տալիս, որտեղ է այդ 169 միլիոնը, կամ արդյոք ինչու եք աչքերդ փակում, եւ բարերարներից մեկը Աննա Հակոբյանի հիմնադրամին 1 միլիոն դոլար է փոխանցում այս պատերազմական իրավիճակում խնդիրներ լուծելու համար, եւ հայտարարվում է, փաստաթուղթն էլ ցույց են տալի, որ Աննա Հակոբյանը այդ 1 միլիոն դոլարը փոխանցել է Շվեյցարիայում գտնվող իր հաշվե համարին։ Ես չեմ հասկանում, ժողովուրդը որտեղով է մտածում, հարությունը որտեղով է մտածում։ Անհապաղ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տա։ Ինքը հանցագործ է, ինքը դավաճան է, մենք իրեն ժամ անգամ ավել չենք տալիս։ Ո՞վ կգա իր փոխարեն կնստի, որևէ գործիչ, որ ոչ թե ունի քաղաքական նպատակներ, այլ հանդիսանում է ռազմական փորձառություն ունեցող անձնավորություն, հրաշալի կապեր ունի արտաքին, հա, մեր հարևան եւ բարեկամ եղբայրական պետությունների հետ, և կկարողանա գոնե այս պայդրությամբ կանգնեցնել այս արհավիրքը։ Ես ասեմ ավելին, հարգելի երանդ, հեսա ձեր հարցը կլսեմ, այս պահի դրությամբ դեռևս պատերազմը շարունակվում է։ Այսօր ես ստացել եմ տեղեկատվություն, որ մենք անգամ վիրավորներ ունենք, մենք անգամ զոհեր ունենք, կռիվը շարունակվում է։ Հարությանը չեն ասում, Արծրուն Հովանիսյանը ինչքան խափեց բոլորին,
Արդյուն Հովանեսյան մենք հասկանում ենք, չէ՞, իր գրպանից չէր բերել այդ խոսքերը կամ իր ուղեղից չէր հանել, իրեն ինչ տվել էին ասել է։ Հիմա այլ ձևերով հանրությանը խաբում են, հանրության գլխի տակ փափուկ բարձ են դնում։ Մինչև այսօր ես որևէ մեկին չեմ խաբել, ինչ եղել է իրականությունը ասեմ, հիմա էլ հայտարարում եմ, որ այս պայդրությամբ ընդանում է պատերազմ, այս պայդրությամբ Մարտակերտի 7 գյուղ տարհանում են, տալիս են Թուրքին, այս պայդրությամբ Մարդ, ով որ ուրեմն հայտարարում Արայիկ Հարությունյանը, նախագահ կոչվող, ով որ հայտարարում է, որ իր ընտանիքը վերադարձել է Արցախի Հանրապետություն, Արցախ, Ստեփանակերտ, առաջին հերթին ես իրեն հարց եմ տալի, երեք ընտանիքներից ո՞ր մեկն ես վերադարձրել, և երկրորդ հերթին ես իրեն ասում եմ, բա ինչու ես տունդ վաճառել, որ այնտեղ Ստեփանակերտում դու քո տունը վաճառել ես, որտեղ ա տեղափոխվում քո ընտանիքը, ինչու ես հերթական սուտը հրամցնում մեր հանրությանը։ Կին Խաչատրյան, այս ամեն ինչի մեջ չեք տեսնում նաև Հանրապետության նախագահի մեղքով, 44 օր լռեց և հետո մամուլից իմացավ ինչ է տեղի ունեցել և հիմա էլ նոր սկսել է խոսել արտահերտ ընտրությունների համաձայնության կառավարության մասին։ Ես ասեմ ավելի հետաքրքիր բան, դուք ինձ ստիպում եք, որ ես իմ ունեցած տեղեկատվությունը բացեմ ու ես կբացեմ դա։ Իմ ունեցած տեղեկատվության համաձայն Նիկոլ Փաշինյանը, ով սովոր է դավաճանել, քցել, հա, այդ Իրարյան մեջ է, ես չգիտեմ իր արյունը ինչ նեխագույն է, ինչ է նեխահոտը, չգիտեմ, բայց Իրարյան մեջ այդ դավաճանությունը և քցելը կա։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը քցել է իր բոլոր նախարարներին, իր բոլոր պատգամավորներին, իր քաղաքապետերին և այլ նավականիներին, բոլորին քցել է, և այսօր իր ու իր ընտանիքի կյանքը պահպանելու համար պայմանագիր է կապել ռուսների հետ։ Նա վաճառվել է հիմա էլ ռուսներին։ Ռուսը ինչ է անելու, ոչ ոք դավաճաններին չի սիրում։ Եվ ռուսը հիմա Նիկոլին օգտագործելու է իր պետական քաղաքական շահերի համար ու դեն է շպրտել։ Սա նաև գիտեն որոշ պատգամավորներ, որոշ նախարարներ, ովքեր արդեն հրաժարվել են Նիկոլի դուդուկի տակ պարելուց և այսպես արդեն փորձում են այս խորտակվող նավից փախնել, հեռանալ։ Բնականաբար, մինչ այդ Արմեն Սարգսյանը գիտեր, որ Նիկոլը պարում է իրենց, գլոբալիստների, մասոնների դուդուկի տակ, արևմուտքի, հա, ասենք դուդուկի տակ։ Հիմա, երբ որ նույն Արմեն Սարգսյանը իմացավ, որ Նիկոլը բոլորին քցել է և արդեն պատրաստ է և երթվել է, երթում է տվել կատալ Ռուսաստանի հրահանգները, Արմեն Սարգսյանը կատաղեց, իրեն գեղեցիկ մարոժնի լզող կերպարից դուրս եկավ, և այսպես իբրև թե ահասարսուր կերպարով փորձեց ելույթ ունենալ, բայց բոլորս գիտենք, որ Արմեն Սարգսյանը հանդիսամ է գործակալ և ինքը մեր հայրենիքում տեղ չունի։ Բոլորս գիտենք, որ մեկը մյուսի հանդեպ ինչ-որ կեղտեր ունեն, կոմպրոմատներ ունեն։ Արմեն Սարգսյանի հայտարարությունը այնքանով է ինձ համար ընդունելի, որ մեր պահանջներն են, հա, արտահայտում։ Բայց Արմեն Սարգսյանը ինչու է արել այդ հայտարարությունը, որովհետև Փաշինյան Նիկոլը բոլորին քցել է, թվում նաև Արմեն Սարգսյան, իսկ Արմեն Սարգսյանն աշխարհում ամեն շատ վախենում է Անգլիայի թագու գիտաց հոնքերից, հա, որովհետև Արմեն Սարգսյան գնալու է Անգլիա պատասխան տա, իրեն կանչել են, ասելու են, տղա ջան, ես ինչ ես արել, մարոժնի իր լզում, կատլետ է իր տապակում, ես ինչ ես արել, ինչու ոչ մեկ, բոլորս չգիտեք, որ Արմեն Սարգսյանի տղան, ով հանդիսամ է համասեռամով և ուրեմն հայ գեղեցկուհիներից մեկի հետ էր նշանված, այդ հայ գեղեցկուհին երբ որ տեսնում է, որ Արմեն Սարգսյանի այդ համասեռամոլ տղան նկարներում և ամեն ուր հայ իրեն շրջապատում մուսուլման տղերքի ձեռներ բռնած ֆրֆռում է, հասկանում է, որ սա գոմիկ է և նշանը հետ է տալիս։ Բոլորը գիտեն, չէ՞, այդ մասին, այդ այնպես չի, որ ես այսպես նորություն եմ ասում։ Եվ դրանից հետո, ուրեմն, երբ որ բացահայտվում է իր գոմիկ լինելը և ամուսնությունը մուսուլմանի հետ, Արմեն Սարգսյան տղան ասում է, որ իմ ընտրյալը հայվի է։ Բնականաբար բոլորս էլ լավ ենք իմանում, որ դա սուտ է, և Արմեն Սարգսյանը, որ պիղծ ընտանիք ունի, ով որ հանդիսամ է գործակալ, այսօր ուզում ա գա ասի, ես եմ տերը մեր երկրի, չկա այդպիսի բան, դա մեզ համար անընդունելի, այնպես որ, թող ինքը իր փասափուսան հավաքի, Նիկոլից առաջ ինքը պետք է գնա, Նիկոլից առաջ հրաժարական պետք է տան պաշտպանության նախարարը, հրաժարական պետք է տա արդարադատության նախարարը, արդարադատության նախարարը և իր բանդան պետք է դատվեն, գիտեք ինչի համար, այն բանի համար, որ ամսի 9-ին, հոկտեմբերի 9-ին, իրենք բերեցին ազգային ժողովում, ընդունեցին մի օրինագիծ, որով
Ուրեմն լրացրեցին, փորձեցին լրացնել բոլոր այն մարդկանց, ովքեր հարության ճշմարտություն էին ասում։ Եվ Արծրուն Հովանեսյանի նմանների բերանով հարությունը կերակրեցին ստերով։ Հարությունը չհավաքվեց, չնդվզեց եւ չպաշտպանեց հայրենիքը։ Ես ամսի 9-ին, 10-ին, ես 11-ին եմ վերադարձել Արցախից նոյեմբերի 11-ին։ Երբ որ Դավաճան Նիկոլը ստորագրեց այս դավաճանական փաստաթուղթը, ես եղել եմ Արցախում։ Մենք կռվում էինք։ Մեր տղաները, վիրավորները գալիս էին, ասում էին, որ Շուշին մեր ձեռքում է։ Այո, կան դիվերսիոն խմբեր, որոնք գալիս են, կռիվ ենք տալիս։ Մենք իրենց ոչնչացնում ենք, Շուշին մերն է։ Նիկոլը ծախել է ոչ միայն Շուշին, այլ նաև ծախեց Մարտակերտը, Ջաբրայելը, Լաչինը, ամբողջ Արցախը Նիկոլը ծախեց, կոնկրետ գումարի դիմաց, բայց գիտեք ինքը ոնց մնաց հիմա։ Նիկոլը հիմա մնացել է 0 կոպեկով։ Նիկոլը հիմա գիտի, որ իրեն սատկացնելու են, իր գլոբալիստ տերերն են սատկացնելու, որովհետև ինքը բոլոր ինքը ու անցավ հիմա ռուսի տիրապետության տակ, բայց նորից եմ կրկնում, այնպես չի, որ ռուսը հիմա իրեն ներելու է կամ իրեն տեղ է տալու։ Ռուսը իրեն օգտագործելու է ու լավ է անելու, իրան պետք է բոլորն օգտագործեն, բայց ոչ էլի մեր հայրենիքի հետ։ Ու ի՞նչ է լինելու։ Ինքը կորցրեց իր շվեյցարական բանկերում իր բոլոր հաշիվների վրա եղած գումարները, որտեղ գիտենք, չէ՞, գլոբալիստներն այնպես չէ՞ էլի, որ դրան մուտք չունեն։ Ինքը կորցրեց Կանադայում եւ այլ տեղերում առած իր ասաբնյակները, իր առանձնատները, իր տները։ Ինքը ամեն ինչ կորցրեց։ Հիմա իր համար ինչն է կարևոր, իր երեխաների կյանքը գոնե փրկի։ Բայց ես չգիտեմ ինչ կլինի։ Այս պայի դրությամբ ես կարծում եմ, որ ինքը Նավալն ու ճակատագրին չի արժանանա, որտեղ մենք գիտենք, որ Նավալն ու նույնպես գլոբալիստները թունավորեցին եւ տարան Գերմանիայի հիվանդանոցում բուժելու, որը պատկանում էր Բիլ Գեյցին, բայց Նիկոլին, Նավալնուն ռուսները չէին պաշտպան։ Նիկոլին այս պայի դրությամբ պաշտպանում են, անգամ տեղեկատվություն կա, որ 3 զրահա մեքենա են վերել, որպեսզի Նիկոլին տանիքը ապահով լինի, տեղաշարժվի։ Բայց վաղը մյուս օր, երբ որ ռուսը իր ձեռքը քաշի Նիկոլի գլխից, Նիկոլը ընկնելու է Նավալնոր ու ավելի վատ, որովհետև եթե Նավալնուն կպան ոչ թե իր երեխեքին, Նիկոլի երեխեքին են կպնալու։